այս վերջին տարիների աշխատանքները իմ ոճը դա իմ հեղինակային ոճն է, որ ես ստեղծել եմ, որը կոչել եմ ռելիեֆային նկարչություն, դրա հիմքը թղթի մակուլատուրան է եւ այդ թղթերով ես ստանում եմ ռելիեֆային նկարչություն եւ բավականին պես լավ արձագանք ունի մեր ցուցահանդեսներ եմ անում մի անցած տարի չեմ հիշում թե նախանցած տարի էր նկարիչների միությունում մեծ ցուցահանդես կազմակերպեցի մոնումենտալ գործերով եւ իմ աշխատանքների հիմնական թեման դա Գյումրին է Գյումրի Ալեքսանդրապոլը հատկապես այս երկրաշարժից հետո այս տարիներին իմ աշխատանքի թեման ես դարձրել եմ Գյումրի Ալեքսանդրապոլ սա ես միտումնավոր եմ անում ճիշտ է իմ ներսից է գալիս ցանկությունը բայց միտումնավոր որովհետև իմ գործերի մեջ ես պատմում եմ Ալեքսանդրապոլի մասին պատմում եմ այն քաղաքի մասին եւ նաեւ իհարկե Լենինականի որին երիտասարդ սերունդը ծանոթ չէ չի տեսել են մեր քեղեցիկ ակունքն եք ցույց տալիս եւ ես պատմություն եմ անում որովհետեւ իրենք չեն կարդում ալարում են չեն նայում ես պատմություն եմ սարքել իմ նկարներով Գյումրու մշակույթի եւ հագուստների եւ ծեսերի այդպիսի մեծ մոնումենտալ գործեր եմ արել ու ամենամեծ միգուցե մի քիչ շատ այսպես մեծ նկարտումներ ունեմ, բայց ես կուզենայի, որ մեր քաղաքը ինձ տար մի տարածք, որը ես ինքս կնորոգեի, եւ այդ տարածքում այդ ամբողջ Գյումրվա նկարները ամբողջ այնտեղ կցուցադրեի, կդառնար Գյումրվա թանգարան, Գյումրի Ալեքսանդրապոլի մասին պատմող թանգարան, որը հետո կնվիրեի քաղաքին։ Հրաշալի հետո կմնար քաղաքին որպես հուշ, բայց ցավում եմ, որ հիմա մեր երկրի վիճակն այնպիսին է, որ մշակույթին ուշադրություն դարձնող չկա եւ այս տեսակ հարցերը դու ինքնուրույն պիտի լուծես քո ինչպես որ մինչեւ հիմա լուծել եմ իմ բոլոր տեսակի բոլոր երկրում աշխարհի բոլոր երկրներում ցուցահանդեսները միայն ու միայն իմ միջոցներով է արվել բայց հրաշալի նպատակ է շարունակել ստեղծագործելու ու ձեզ համար չանանցնական նպատակ է այնուամենայնիվ, որովհետև սերունդներին ճանաչել տակ Գյումրին Ալեքսանդրապոլը։ Ինչքան որ անձնական է, որ ես դրանից այսպես գերագույն հաճույք եմ զգում, էլի այդ աշխատանքների, աշխատանքի process-ը դա մի կախարդական բան է, դա բառերով պատմել հնարավոր չէ, երբ որ դու մխրճվում ես այդ եւ թեմայի մեջ եւ կատարելու մեջ ու դա քեզ դրանից է մարդ երիտասարդ մնում, չես հասցնում ծերանալ, դու անընդհատ ընթացքի մեջ ես։ Ինձ դա չի զարմացնում, Թաթոսը մեր եթերում արդեն ասել է, որ նկարելու ժամանակ ես անեանում եմ դրակին փափախ ապրած տարիներն են, ես գիտեմ, գաղտնիք չեմ։ Գիտեք, ես որ մտնում եմ արվեստանոց ու դուռը փակում եմ, ծածկում եմ դուռը, դա լրիվ ոնց որ աշխարհից կտրված մի տեղ լինի, չնայած քաղաքի կենտրոնում եմ տանը մոտ շատ լավ արվեստանոց, բագով, սիրուն դա մի ուրիշ աշխարհ է, այնտեղ էներգիան լրիվ ուրիշ է, այնտեղ որ մտնում ես, նույնիսկ եթե մտնեմ ու չնկարեմ, այդ էներգիայով լիցքավորված գնում եմ առավոտ իմ աշխատանքի տեղում էլի մի փոքրիկ սենյակ եմ առանձնացրել, որտեղ նկարում եմ, որպեսզի այնտեղ ես իմ ստացած էմոցիաները այնտեղ վերարտադրեմ։ Հրաշալի է Տիկին Սոնա, ես մաղթում եմ, որ անսպար ստեղծագործելու ջիղ ունենաք, ու մենք էլի հանդիպենք, որովհետև մի նոր շարք ունենք, որ կոչվում է +- 100, ես խոստանում եմ 20 տարի հետո այդ շարքում էլ ներառել ձեզ։ Մեր շատ հարգված մեր քաղաքոմի քարտուղարին Տոնարա Հարությունյանին, երբ 80-ամյակը պիտի նշեինք, եկանք հավաքվեցինք ընկերներով, ես զանգեցի, ասեցի, թե Տոնար հասկանազմնա, որոշել ենք ձեր 80-ամյակը նշենք, ասեց, չէ Սուսան ջան, չեմ ուզե, ասեցին, չի Տոնար հասկանազմնա, դուք արժանի եք, ասեց, 80-ամյակը նշեցին, մյուս օրը կմեռնի, բայց ինքը փառք Աստծո մինչև հիմա կա, 93-94 տարեկան է, այնպես որ հուսանք։ Հիմա ես առաջիկայում մի նոր անհատական ցուցահանդես ուզում եմ
անել շատ մի 4 տասնյակի տավել անհատական ցուցանտեսներ ունեցել եմ Հիմա մտածում եմ երևի Իջևանի ցուցասրահում շատ լավ ցուցասրահ ունեն, բավականին մեծ, իսկ իմ աշխատանքները անչափ հադուխաշիվ չկա։ Երևի այնտեղ ցուցահանդես կանեմ առաջիկայում։ Տեսեք ինչ է, ես մի քիչ հանգարց, որ իմ կյանքը մի քիչ պես դանդաղակայլ գնա, ես անչափես ելք եմ փնտրում, թե ինչ անեմ։ Ոչ մի բան որ չլինի գերների կհրավիրեմ, բաներ կսարքեմ, կհրավիրեմ, ցուցահանդեսներ կանեմ։ Հիմա ամենամեծ այսպես հոգսը, ասեմ երազանքը, ուզում եմ ինձ ալբոմ տպեմ, որովհետև մինչև հիմա ոչ մի ալբոմ չունեմ ես։ Ունեմ հարյուրավոր գործեր, բայց ալբոմ չունեմ, որովհետև ես ճիշտ ասած այդպես բաների շատ ուշադրություն չեմ դարձնում, անփույթ եմ։ Տեսեք, նկարում եմ օրերով, ամեն օր այդպեսի ժամ չկա մի բա, որ ես ազատ լինեմ եւ հանգարց այդ նկարչություն ամեն ինչ անում եմ, բազմաժանր նկարիչ եմ, ամեն ոճով աշխատում եմ։ Հատուկ սննդակարգ, մարզումներ, այսինքն առողջ ապրելակերպը որպես այդպիսին դուք դրան ոնց եք վերաբերում, թե միայն ոնց որ հոգին սնելով եք, հոգեվորով եք երիտասարդ մնում։ Գիտեք, երիտասարդ ժամանակ ես սպորտով եմ զբաղվել, ցեղանի թենիս եմ պարաբել, բավականին երկար ժամանակ, նույնիսկ ինստիտուտում արդեն որ ընդունված էի, էլի թիմում խաղում էի, բայց հատուկ հիմա ես ժամանակ ուղղակի չունեմ։ Իսկ սննդակարգ չեմ կարող պահել, որովհետև ամբողջ օրվա ընթացքում զբաղված եմ եւ իմ սնունդը շատ թեթև ես առանձին չեմ էլ մտածում թե ինչ, ուղղակի թեթև է շատ, քիչ քանակով ու այդպես ոչ շատ բարդ ուտելիքներ։ Ինքս լավ պատրաստում եմ, նույնիսկ խոհանոցային հաղորդումներ եմ վարում, բայց ես ունեմ իմ սննդակարգը ոչ թե հատուկ։ Ուղղակի ես շատ թեթև բան չեմ կարող ինձ թույլ տալ, ինձ դա բավարարում է։ Որոշ բաներ բացառված են սննդակարգից։ Չի ասի, ուղղակի եթե մեծ սեղան է պատրաստված, ես գիտեմ այնտեղից ինչից պիտի օգտվեմ։ Կարող է ամենալավ բանը լինի, բայց ես դրանից չօգտվեմ։ Այնպես որ դա ինձ համար խնդրեմ չէ, ծնվելու այդ ժուժկալ եք, ասկետական մոտեցում ունեք։ Չեմ, այդպես առանձին ինձ համար առանձին ուշադրություն չեմ կենտրոնանում դրա վրա, բայց իմ տանեցիների համար, իմ հյուրերի համար շատ ընտիր պատրաստում եմ։ Իսկ արտաքինին ես որ ճիշտ ասեմ, ես ոչինչ չեմ անում, հատուկ ոչինչ չեմ անում։ Երիտասարդացնող միջամտություններ։ Ոչ մի բան։ Ես նկատեցի երնում մանիկյուր չեմ անում։ Շրթներ չեմ օգտագործում, այն մնացած ոչ մի բան չեմ անում։ Բայց դեր աչքերը փայլում են։ Այդ բանից է, երիտասարդությունից է։ Ասում եք ֆիզիկական տարիքը մարմնի հոգու բալանս է գտնում, որտեղ վրա է կանգնում, Տիկին Սուսաննա։ Երբեք չեմ կենտրոնանում դրա վրա։ Երբեմն ես որ մտածում եմ, թե վայ, մի տարի ու կես հետո 80 պիտի դառնամ, ու ես ինքս չեմ հավատում։ Այսինքն ներսում դեռ ուժ կա, էներգիա այնքան որ ասենք ինձանից շատ երիտասարդներ ասում են թե վայ ես ձեր էներգիան անսպառ է, իսկապես անսպառ է։ Երբ որ զգամ որ արդեն զիջում եմ, էներգիա սպառում է, ես իհարկե չեմ աշխատի։ Բայց հիմա ես որ մտածում եմ, ոնց կարող եմ ես չաշխատել, դա հնարավոր բան չէ։ Ապագայի պլանների մասին ասեք, քանի տասնամյակի ունեք։ Այդ չգիտեմ, այդ Աստծո տնօրինության ով ասված ինչքան կամեցավ, եթե կենտրոնանանք դրա վրա պիտի Դուք պլանների մասին պատմեք։ Պլաններ ինքան շատ են, ես որ մտածում եմ, թե ասում եմ, ես ինձ որ հարցում են առողջությունդ լավ է, ասում եմ, չգիտեմ, չեմ հասցնում հիվանդանամ, ժամանակ չունեմ հիվանդանալու։